տիկին Ալավերդյան, իշխանությունները բազմիցս նշում են, որ ցանկանում են սահմանադրական բարեփոխումներ կատարել։ Ի վերջո ըստ ձեզ այդ սահմանադրական բարեփոխումների հետևում ի՞նչ է թաքնված։ Շնորհակալություն։ Սահմանադրական բարեփոխ, նախի վրա ես ասեմ, երբ որ ընդունվում էր 2015 թվականի սահմանադրությունը, ես ակտիվ դիմադրողների շարքում էի որոշ պեսկետերի և գործընթացների առումով։ Ես դες հիշեցնեմ, որ սահմանադրությունը վերվել է մաս-մաս քննարկման։ Այսինքն, երբ որ վերել են առաջին մասը, մենք չգիտենք վերջում ինչ պետք է լինի, ինչը տեխնոլոգիայի առումով իրավաբանական շատ վատ բան է, որովհետև դու պետք է ստանաս ամբողջ պատկերացումը, հետո մաս-մաս քննարկես։ Այդ տեքստը այդպես չի, որ նա գումարում է տարբեր բաներ, այդ տեքստը ամբողջովին իրար հետ կապված է, դա առաջինը։ Երկրորդը, այն ինչ որ ուզում են անել բարեփոխումներ, եւ դա ի դեպ ես էլի ասել եմ բոլոր բարեփոխումների ժամանակ, շատ լավ կետերի հետ միշտ մտցրել են այնպիսի կետեր, որով մենք ունեցել ենք ահա այս 2015 թվականից հետո, այսինքն քաղաքական իշխանության կենտրոնացումը և նմանակումը ժողովրդավարության, նմանակումը կրկնում է, մեխանիզմները կան։ Անշուշտ, եթե քաղաքացիական հասարակությունը, լայն հանրությունը գիտակ զանգվածը կարողանալ աշխատել այդպիսի տեքստերի հետ, անշուշտ անգամ այս սահմանադրության մեջ կան այնպիսի հնարավորություններ, որ այսօր հանրությունը չի օգտագործում։ Հիմա ես ունեմ հիմնավոր կասկած, որ հենց այդպիսիներն են, որ պետք է փոխվեն։ Չեմ բացառում, որ մի երկու-երեք լավ կետեր կմցնեն, բացարձակապես դա տեխնիկա, դա տեխնիկա է, բոլորը դա լինի, բայց ես կարծում եմ, կան գեր նպատակներ, էլի, եթե սխալվում եմ, ես առաջինն եմ ուրախանալու։ Ի՞նչ որն է դա։ Այսօր սահմանադրական դատարանը դա ոչ միայն անձանց համար մի հանգրվան է կամ մի կետ է, որտեղ ինքը փորձում է իր իրավունքների հանդեպ ոտնձգությունները ճանաչեն սահմանադրական կամ ոչ սահմանադրական նորմի հիման վրա ընդունված, դա և ամբողջ մեր պետության, ընդհանրապես երկրի համար մի, պես ասեմ, ֆիլտր է, որով պետք է անցնեն բոլոր միջազգային պայմանագրերը, թե որ մի պայմանագրի համար կամ ընդհանուր առմամբ, դա համար մեկ ինձ համար կասկած, իմ հիմնավոր կասկածները այստեղ են, որ ուզում են ունենալ ոչ թե այս սահմանադրական դատարանը, որը ցույց է տվել, իր կրկնում եմ, համաձայն եմ ես առաջվա իրանց ընդունած որոշումներ ցուցաբերել է բարձր աստիճան պրոֆեսիոնալիզմ, անգամ այն, որ երկու դատավոր տվեցին իրենց անձնական կարծիքը և հիմա դա կարելի է տպել, ես դա շատ բարձր եմ գնահատում, այսինքն մենք ունենք պրոֆեսիոնալներ։ Երկրորդը, այս իշխանությունը ստացավ երանելի մի իրավիճակ, երբ որ արդեն նախկին իշխանությունների կողմից նրանց հորդորով չի բացառվում, որ պես պայմանավորվածություններ, բայց կրկնում եմ, պրոֆեսիոնալիզմը դա կասկածի տակ չի դնում։ Վերջապես իրանք ունեն մի դատարան, որը իշխանություններից ռեալ գործով կախված չի։ Դուք գիտեք, տարիներ, դարեր են մեկ-մեկ անցնում որոշ պետություններում, որ հասնեն այդ իրավիճակին, և պարզվեց, որ պետք չեն այ օրվա իշխանություններին իշխանություններից և իշխանավորից անկախ մարմին։ Այսինքն, իրենք ու թե կրկնում եմ, այն մի խնդիր ուղղակի միշտ արծած ու ասեցի, թե ինչ նպատակների համար չգիտեմ, բայց ցանկությունը, անհակ ցանկությունը ունենալ այս օրվա իշխանությանը ենթարկվող սահմանադրական դատարան և դատավորներ, դա ակնհայտ է։ Պետք չէ այստեղ փնտրել, մտածել, թե ոնց կարելի է այսպես, կներեք, այն օրվանից, երբ որ երկրի վարչապետը կոչ է արել փակել մուտքերն ու ելքերը ուղղակի դատարանների, հետո նույն բանը տեղի ունեցել սահմանադրական, երբ որ ֆիզիկապես բռնություն գործող անձինք մնացին ոչ մի անպատժի, ես կարծում եմ, նրանց շատ լավ խրախուսել են, և այն պահից, երբ որ փորձ արվեց, որ այդ երկու նախաձեռնությունները ժողովրդից են գալիս, գիտեք, ինձ համար երկրորդը շատ կարևոր է,
իզա անհատության մասին է խոսում։ Մենք բոլորս սթափ վիճակում հանկարծակի եկանք իհարկե, երբ որ ճղաբրգիր, այսպես ասած, ձևով մեզ հասանելի դարավ այդ կոչը, որ փակեք առավոտ շուտ բոլորը։ Հետո փոց արվեց, կրկնում եմ, երբ որ բոլոր դեպքերում դատապարտվեց, որ դա եղել է ժողովրդի նախաձեռնությունը, ժողովուրդը իր իմաստությունը այդ պահին ցույց է տվել, դուք տեսել եք բոլոր դատարանների մոտ մի քանի տասնյակի շատ անգամ մարդիկ էին, այսինքն դա հակառ ժողովրդական կոչ է, ժողովուրդը դրան անդրադարձավ, և այսօր, եթե վարչապետը գործող իմանար, որ իր բոլոր այս քայլերը արժեքարժանանան հավանության, նա միտիկ կկանչեր, ինչպես դա արեց ամբողջովին սխալ հասկացված հոկտեմբերի 2-ի ազգային ժողովի որոշման կապակցությամբ։ Գիտեք, ես մինչև հիմա եւ բոլոր իրավապանները ապշած եմ, իսկ ինչի շուրջ էին իրավապաստորեն։